Երկուսից երեք ժամ աշխարհը շունչը պահած սպասում էր, ի վերջո կժամանի ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին Թայվան, երբ նրա օթանավն արդեն ուղություն էր վերցրել դեպի կղզի, Սպիտակ տունը հայտարարեց, որ պաշտոնական Վաշինգտոնը կապ չունի ամերիկացի պաշտոնյայի որոշման հետ ու Փելոսին ինքն է ցանկացել ասիա շրջագայության ընթացքում լինել նաև Թայվանում։ Լրատվամիջոցները նույնիսկ գրեցին, որ Թայվանի իշխանությունները փորձել են չեղարկել Փելոսիի այցը, խուսափելով Չինաստանի հետ բախումից, սակայն ներկայացուցիչների պալատի խոսնակը պնդել է, որ իր այցը պատմական է լինելու թայվանցիների համար ու այն չեղարկել չի կարելի։ Օթանավը դեռ երկնքում էր, երբ համացանցում կադրեր էին հայտնվում, թե ինչպես են Չինաստանն ու Թայվանը ծանր տեխնիկա տեղափոխում սահման։ Թայվանի ու Չինաստանի զինուժը բերվել էր մարտական բարձր պատրաստվածության վիճակի։ Պաշտոնական Պեկինը Չինաստանի տարածքային ամբողջականության դեմ սադրանք էր անվանել ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյայի այսի մասին տեղեկությունը։ Վելուցաբանները շտապել էին հայտարարել, թե Փելոսիի հնարավոր այցը կարող է դառնալ Չինաստան-ԱՄՆ ռազմական արճակատման սկիզբը։ Մենք ուշադիր հետևում ենք Փելոսիի երթուղուն։ Չինաստանը լուրջ միջոցներ կձեռնարկի պաշտպանելու Չինաստանի ինքնիշխանությունը, անվտանգությունը ու շահերը։ Հակառակ Պեկինի սպառնալիքներին և ուժի ցուցադրությանը Փելոսիին տեղափոխող ամերիկյան կառավարական օթանավը վայրեջք է կատարել Թայբեի օդակայանում։ Այնտեղ ամերիկացի պաշտոնյային դիմավորելու են եկել շարքային քաղաքացիներ։ Սոնգ Շան օդակայանում Փելոսիին դիմավորել է թայվանցի մի քանի պաշտոնյա։ Վաղը նախատեսված է Փելոսիի հանդիպումը Թայվանի նախագահի հետ։ Ներկայացուցիչների պալատի խոսնակի ժամանումից մի քանի րոպե անց նրա գրասենյակը հաղորդագրություն է տարածել, որ ամերիկացի պաշտոնյայի ժամանումը Թայվան չի հակասում Չինաստանի նկատմամբ Վաշինգտոնի վարած քաղաքականությանը։ Իդեպ Փելոսիի այցին ընդառաջ Չինաստանի ռազմածովային ուժերը լայնամասշտաբ ծովային զորավարժություններ են սկսել Թայվանի սահմանների մոտ։ Պեկինը օդ է բարձրացրել կործանիչներ ծով դուրս բերել ռազմանավեր։ Վարժանքները Չինաստանը շարունակելու է մինչև օգոստոսի 7-ը։ Մոսկվային ևս խիստ մտահոգել է ամերիկացի պաշտոնյայի այցը։ Կրեմլի խոսնակն ասել է, որ Վաշինգտոնը իր այս քայլով նախընտրում է Չինաստանի հետ արճակատումը, որը ոչ մի լավ բանի չի բերելու։ Այն ամենն, ինչ կապված է այդ շրջագայության հետ, սա դրիչ է, տարածաշրջանը լարվելու է, աշխարի բոլոր երկրները դա նկատում են։ Իհարկե մենք չենք ցանկանում կրկնել, որ լիակատար համերաշխություն ենք ցուցաբերելու Չինաստանին, նրա ազգայունությունն այս հարցում հասկանալի է։ Վաշինգտոնը սակայն խորհուրդ է տվել միջազգային գործընկերներին քիթը չխոթել իր գործերի մեջ։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը զգուշացրել է Պեկինին, որ ամբողջ պատասխանատվությունը Չինաստանն է կրելու, եթե լարի իրավիճակը։ Չինաստանի արտաքին գործերի նախարարությունը խստորեն դատապարտել է Փելոսիի այցը Թայվան, կոչ է արել Վաշինգտոնին չմիջամտել Չինաստանի ներքին գործերին։ Տարոն Կոխլիկյան, Հասմիկ Սերոփյան, Արմենապրեսյան, Հայլուր։